Արցախի գրողների միության կողմից կազմակերպված այս հանդիպումն իր ձևաչափով առանձնանում է նախորդ բոլոր միջոցառումներից։ Այս անգամ ուշադրության կենտրոնում նրանք են, ովքեր ապրում ու ստեղծագործում են գյուղական բնակավայրերում։ Ոլորտի պատասխանատուն է նշում, Արցախի գրողների միությունն իր անդամների հանդեպ միշտ էլ հոգատար է եղել, առավել ևս նրանց հանդեպ, ովքեր մայրաքաղաքից որոշակի հեռավորության վրա են ապրում և արարում։ Բավական է մի փոքրիկ շշուկ Դավիթը կամ Վիտալիկը կամ Արտաշեսը դուրս կան իրենց բակը, ենտեղից ասեն, որ ուզում են քեզ գիրքը տպագրել, օդում ասեն, ոչ թե հեռախոսով։ Բավական է այդպիսի մի շշուկ, որ մենք արդեն զգանք, ընկալենք և ինքներս առաջարկենք։ Եթե զգում ես, որ մա արդեն խրուն է, արդեն խոսք է ասում, արդեն խոսք է գրել, արդեն աշխարվում է, արդեն բանն է ասելու։ Եթե հնարավորություններ կան, իհարկե բոլոր դեպքերում պետք է ընդառաջ գնալ։ Իսկ օրվա հերոսները Գետավան համայնքից Դավիթ Շիրինյանը, Բանաձոր և Թաղուտ գյուղերից Վիտալի Պետրոսյանն ու Արտաշես Ղահրյանն էին, գրողներ, ովքեր առանձնանում են ձեռագրով և ունեն իրենց ընթերցողը։ Գրչընկերների մասին ելույթ են ունենում Արցախի գրական ընտանիքի անդամները, ասում են, մեր օրերում շատ ընթերցողներ ունենալը դժվար է, կարևոր է, որ գրողն ունենա իր ձեռագիրը, իր անհատականությունն ու իր ասելիքը։ Բանաստեղծուհի Ժաննա Բեգլարյանի անդրադարձն Արտաշես Ղահրյանի ստեղծագործությունների մասին էին, բանաստեղծուհին նրբանկատ է գրչընկերոջ ստեղծած տողերի մեջ, իսկ դա հեղինակի համար արդեն իսկ մեծ գնահատական է։ Կարևորը ինձ համար է, որ դու շատ խելացի ընկալել ես իմ տողը, իմ բառը, իմ գրածը, դա շատ մեծ բան է գրողի համար, շատ մեծ բան է։ Եվ ես, որ ես ինձ հաշում եմ գնահատված։ Ողջունելի է նման ձևաչափով հանդիպումները, սա արդեն գրող Կիմ Գաբելյանի համոզմունքն է, ասում է, կարծես թե կտրված էինք այն վտակներից, որոնք սնուցում են մեր գրականությունը, իսկ այս միջոցառումով կարևորվում է այդ վտակների դերը։ Կիմ Գաբելյանի ելույթը հիմնականում ուղղված էր Դավիթ Շիրինյանի գրչին, իսկ վերջինս ընդգծում է, գյուղաբնակ կամ քաղաքաբնակ հասկացություն կա, բայց սխալ կլինի ասել գյուղական կամ քաղաքային արվեստ։ Երբ Շառլ Ազնավուրին հարցնում են, ով է քո ամենասիրած երգիչը, ասում է ես։ Ինձնից լավ երգիչ չկա, եւ ես ուզում եմ նույնը ասել, ես իմ ամենասիրած, ամենահզոր գրողը ես իմ համար ես եմ։ Իսկականից ես եմ։ Եթե գրողը մտածի, որ ինքը լավ չի գրում, նա ավելի լավ ընդհանրապես չգրի։ Դասախոս Ամալիա Գրիգորյանը երիտասարդ գրող Վիտալի Պետրոսյանի ստեղծագործություններին անդրադառնալով ընդգծեց պատերազմական թեմայով գրված տողերը։ Այդ ստեղծագործությունները գրողի մոտ ծնվել են պատերազմից ծնված ապրումներից, ապրել առանց ստեղծագործելու Վիտալի Պետրոսյանի համար թերևս անհնար է։ Բանաստեղծությունը ինձ համար սկսել եմ ծնողներից, հասել է ինձ և արդեն իսկ փոխանցվել դստերս։ Բանաստեղծությունը ինձ համար կյանքն է, անընդհատ շարունակում։ Այն իմ առավոտն է, սովորական բարի հույսն է անցորդներին, դպրոցն է, իմ աշխատանքի ընկերներն են, իմ աշակերտներն են, գյուղական պարզ ու ջինչ կյանքն է։ Յուրաքանչյուր գրող պետք է ստեղծի իր ժամանակն ու իր ընթերցողը, ասում է Վարդան Հակոբյանը, եթե չես ստեղծում քո ժամանակը, ապա ուրիշի ժամանակակիցը երբեք չես դառնա, սա է գրականություն ստեղծելու օրենքը։ Միջոցառմանը հրավիրված երեք գրողներն արժանացան պատվո գրերի և խրախուսական պարգևների։ Նման ձևաչափով սա առաջին հանդիպումն է, որը սակայն Արցախի գրողների միության ավանդական միջոցառումների ցանկում է հայտնվելու։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, օր։